Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, սկսում ենք մեր ուղիղ եթերը, մի փոքր սպասենք, որպեսզի լսարանը հավաքվի։ Մի փոքր սպասենք, ձմեռային եղանակ է, այսպես ասած, ձմեռային գիշերահավասար, գարնանային ձմեռային գիշերահավասար է։ Երևանում շարունակվում է ձմեռը, այժմ առաձյուն է տեղում և իմ մոտ շարունակվում է այս տարօրինակ գրիպը, մրսածությունը, գրիպը, ես չեմ հասկանում։ Եվ ես կարծում եմ, որ սա կշարունակվի այնքան ժամանակ, մինչև գիտեք, որ մենք հիմա ջերմոցում ունենք 3 մոլորակ. Սատուրնը, որ արդեն վաղուց հաստատվել է ջերմոցում, Մարսը, սիրելիներս, և Վեներա մոլորակ, այսինքն այդ մոլորակները գտնվում են ձմեռային աստղակերպում, քանի որ դուք գիտեք, որ ջրհոսը ընդհանրապես նա համապատասխանում է հունվարի վերջին և փետրվար ամսին, հա, և այդ պատճառով, ահա, այս եղանակը ձմեռային, այս գիշերահավասարին հավասարվել է։ Այսինքն, քանի որ այդ մոլորակները դեռ անցնում են ձմեռային, այսպես ասած նշանով, հենց դրանով է պայմանավորված այս եղանակային անոմալ երևույթները, որ շարունակվում է ձմեռը, թեպետև մարտ ամիսը ավարտվում է։ Եվ սա կշարունակվի իհարկե իմ կարծիքով վերջնականապես եղանակը կսկսի կարգավորվել ապրիլի սկզբից, ապրիլի 5-ին, գիտեք, որ սիրո և գեղեցկության մոլորակ Վեներան լքելու է վերջապես այդ սառնաշունչ ջրհոս աստղակերպը և մուտք կգործի իր փառավորման, մեծարման, այսպես աստղակերպը, այսինքն ձկներ աստղակերպը։ Այդ ժամանակվանից իհարկե ավելի գարնանային եղանակ մենք կունենանք, սիրելի բարեկամներ։ Մի փոքր ավելի ուշ, այսինքն ապրիլի կեսերին նաև ջրհոսը կլքի Մարսը, ցավոք Մարսը դեռ շարունակելու է մնալ ջրհոսում, և դա իհարկե բացասական ձևով կանդրադառնա մի շարք երևույթների վրա, որոնք տեղի են ունենում այս ընթացքում, քանի որ ջրհոսում կմիանան քանի որ ջրհոսում կմիանան սիրելի բարեկամներ Սատուրնը և Մարսը, այսինքն երկու չարերը կմիանան ջրհոսում, և դա իհարկե ահա այս ընթացքում մեր մոտ տեղի ունեցող երևույթների վրա մեծապես կազդի։ Իհարկե ցավոք շարունակվում է նաև ռուս-ուկրաինական պատերազմը, հենց այդ դիրքերը, որ դեռ պահպանվում են ջրհոսում, դա մեծապես նպաստում է դրան։ Եվ այն հետևանքները այդ պատերազմից, որը դեռ անցած տարվանից բազմաթիվ անգամ այսպես նշել ենք դրա մասին, հատկապես հրավիրել ենք ձեր ուշադրությունը այդ հանգամանքների վրա, որոնք են դրանք։ Հատկապես այն հանգամանքը, որ ուրանը հեղափոխական, որը գտնվում է ցուլ աստղակերպում, և երբ ուրանը դեռ նոր էր մտնում ցուլ աստղակերպ, մենք բազմիցս նշել էինք, որ տեղի պետք է ունենա տնտեսական ինչ-որ հեղափոխություն, այսինքն դա կլինի փոխարժեքների հետ կապված փոփոխություն, դա կլինի նոր այսպես գումարային, վճարային համակարգերի ձևավորման հետ կապված և այլն, այսինքն աշխարհում առկա այդ ֆինանսական համակարգը,
ըստ մեր կանխատեսումների, որը եւ այժմ հենց իրականանում է, հենց հիմա իրագործվում է, պետք է փոխարինվի մեկ այլ համակարգով ֆինանսական։ Դե բնականաբար օնլայն տիրույթի հետ մենք դա կապեցինք ավելի շատ, եւ հիմա, քանի որ արդեն 20 թվի վերջից եւ 21 թվի ամբողջ 21 թվականի ընթացքում ուրանը քառակուսու մեջ էր գտնվում Չարաբաստիկ Սատուրն մոլորակի հետ, եւ սա իհարկե առաջացնում էր եւ առաջացնում է հիմա, եւ հիմա մենք արդեն ավելի շատ արդյունքներն ենք ճաշակում այդ պայքարի։ Պահպանողական Սատուրնը մի կողմից, որը չէր ցանկանում որոշակի փոփոխություն, այսինքն այն համաշխարհային էլիտաները, որոնք աշխարհը դիտում են սևի սպիտակի երանգների մեջ եւ միշտ դեմ էին այդ փոփոխությունների, Ուրանը, որը անխուսափելիորեն բերում է փոփոխություններ այն ոլորտում, որտեղ նա հայտնվում է, այսինքն ֆինանսական ոլորտում։ Եվ ահա այս երկու մորակների անընդմեջ բախման հետևանքով, սիրելի բարեկամներ, ահա մենք ունենք այսօր այդ վիճակը, որ բավականին բարդացել է ֆինանսական այդ խառնաշփոթ է ստեղծում աշխարհում ֆինանսական, որովհետև այդ սանկցիաների հետևանքով մենք ունենք խնդիրներ, գումարներ ուղարկելու, գումարներ ստանալու եւ այլն։ Եվ սա դեռ սկիզբն է, սիրելի բարեկամներ, այսինքն դեռ կլինեն շատ-շատ բազմաթիվ փոփոխություններ կապված հենց այդ ֆինանսական համակարգերի հետ, կապված հենց այդ օնլայն համակարգերի հետ, նոր օնլայն համակարգեր հնարավոր է ձևավորվեն, հնարավոր իհարկե նաև նոր այսպես վալյուտաներ ստեղծվեն, փոխվի այն ֆինանսական, այսպես ասած, համակարգը, որը գոյություն ուներ աշխարհում մինչև ուրանի մուտքը ցուլ աստղակերպ էր, մինչև այդ չարաբաստիկ կովիդը եւ քարակուսի ուրանի եւ Սատուրնի մինչև ձևավորումը։ Եվ իհարկե, սիրելի բարեկամներ, այսօրվա մեր եթերի թեման հենց խոյ աստղակերպ, արեգակի մուտքն է, եւ նոր աստղաբանական տարվա մասին, այսինքն գիտեք, որ երբ որ արեգակը մուտք է գործում, խոյ, սիրելի բարեկամներ, մեզ մոտ սկսվում է նոր աստղաբանական տարի, այսինքն սա աստղաբանական նոր տարին է, որի համար ես ձեզ շնորհավորում եմ իհարկե բոլորին աստղաբանական նոր տարին, Երևանի ժամանակով կսկսվի այսօր մարտի 20-ին ժամը 19:35 Երևանի ժամանակով, եւ իհարկե այս տոնը սա գարնանամուտն է, սա նոր տարին է, սա նոր ցիկլն է, նոր պարբերաշրջանն է, որը սկսվում է այսօրվանից, եւ մեծապես ինքը իհարկե պայմանավորում է այն իրադարձությունները, որոնք տեղի կունենան գալիք տարվա ընթացքում։ Ես ձեզ խորհուրդ եմ տալիս, սիրելի բարեկամներ, անպայման ուշադրություն դարձնել այսօրվանից 12 օրերի ընթացքում, թե ինչ կկատարվի նաև աշխարհում, նաև անձամբ ձեզ հետ, որպեսզի մենք պատկերացում կազմենք, թե ինչպիսին կլինի ձեր նոր տարին, այսինքն ինչ ընթացք կունենա այս 12 ամիսների ընթացքում, ինչ ընթացք կունենա ընդհանրապես իրադարձությունները աշխարհում եւ նաեւ անձամբ ձեզ համար։ Շատ ուրախ եղեք, եւ եթե այս 12 օրերի ընթացքում ձեր հետ կատարվի ինչ-որ դրական երևույթներ, դրական փոփոխություններ զգաք, ավելի լցվեք էներգիայով, ուժով, այսպես լավատեսությամբ, ապա տարին ձեզ համար ինչ խոսք, բարենպաստ կլինի։ Իսկ եթե ոչ, ուրեմն պետք է շատ ուրախ լինեք, այսինքն եթե ինչ-որ խնդիրներ առաջանան, եւ այլն, պետք է շատ զգոն լինեք, որովհետեւ տարվա ընթացքում հնարավոր են խնդիրներ, ու տեսնում եք, բարդ տարի է, առանց այդ էլ դեկտեմբերից եւ անգամ ավելի շուտ մենք զգուշացնում ենք դրա մասին, որ տարին բավականին բարդ է լինելու, շատ այսպես ցնցումներով լի տարի է լինելու։
Ինչ վերաբերվում է արարողություններին, սիրելի բարեկամներ, այս ընթացքում եւ հատկապես 3 օրերի ընթացքում, այսինքն 20-ից 23-ը ընկած ժամանակահատվածում, մարտի 20-ից 23-ը, դուք կարող եք կատարել այն բոլոր արարողությունները, որոնք ուղղված են ձեր երազանքների իրականացմանը։ Եթե դուք ամուսնացած չեք եւ փնտրում եք ձեր երկրորդ կեսին ամուսնության համար, այն բոլոր արարողությունները, որոնք առկա են իմ աստրոմագիա եւ թալիսմաններ YouTube-յան ալիքի վրա, դուք եւս կարող եք դա կատարել առանց սահմանափակումների։ Կարող այդպես գրված լինել, որ ահա միայն լիալուսնին, միայն նորալուսնին, ոչ, դուք ահանտեսում եք այդ հանգամանքը եւ կատարում եք այս արարողությունները այս 3 օրերի ընթացքում։ Եթե կան մարդիկ, ովքեր ծանոթ չեն աստրոմագիա եւ թալիսմաններ իմ YouTube-յան ալիքին, ապա ես այժմ կներկայացնեմ հղմամբ։ Եվ անպայման դուք կատարեք այս հետաքրքիր արարողությունները երազանքների կատարման հետ կապված, սիրելիներս, եւ ամուսնության հետ, եթե խնդիր կա, նաեւ խիստ բարենպաստ է այս ընթացքում կատարել ֆինանսական հաջողության համար տարբեր արարողակարգեր եւ նաեւ թալիսմաններ ստեղծել ֆինանսական հաջողության համար։ Տարվա ընթացքում դա խիստ բարենպաստ կլինի, սիրելի բարեկամներ։ Գիտեք, որ այժմ լուսինը մարող է, որովհետև ամսի 18-ին, մարտի արդեն կայացավ մարտյանը ճակատագրական լիալուսինը, ես ներկայացրել էի էջում դրա մասին, ով չի կարդացել, կարող է կարդալ լիալուսնի վերաբերյալ, եւ ահա մարող լուսին է, բայց այնուամենայնիվ, քանի որ հիմա կարնանային գիշերը հավասար է եւ մութն ու լույսը այսպես հավասարվում են, գիշերը հավասարվում է ցերեկի, եւ ի վերջո դա ավարտվելու է լույսի հաղթանակով, որովհետեւ օրերը սկսելու են երկարել, սիրելի բար, ավելի երկարել, ավելի այսպես տաքությունը արեգակի կուժեղանա, ապա իհարկե նաև շատ լավ է եւ նաև կատարել տան մաքրության հետ կապված բոլոր արարողակարգերը եւ ընդհանրապես ազատվել այն ամենից, ինչ որ ձեզ խանգարում է զարգանալ, ինչ որ ձեզ խանգարում է ապրել, այսինքն ազատվել ինչ որ հին իրերից, ազատվել տարբեր այն ահին առարկաներից, որոնք ձեզ այլևս չեն ծառայում եւ այլևս դրա անհրաժեշտությունը չկա, դրանից եւս կարող եք ազատվել իբրև հնի, այդ մթի, այդ բացական էներգիայից ազատվելու այսպես փաստ երևույթ։ Գերմանիայի համար, սիրելի բարեկամներ, ես կնայեմ, բայց կարծում եմ, այո, 3 ժամ հետ եք եւ հենց այդ ժամանակ էլ 3 ժամ հետ դա ես հիմա կնայեմ, իհարկե Գերմանիայի համար, բայց իհարկե ժամերը, ժամային տարբերություն կա, կլինի այդ ժամային տարբերությունը Գերմանիայի համար, ես հիմա կնայեմ Բերլինի համար կնայեմ ամեն դեպքում, թե այդպիսի հարց է ձեզ մոտ առաջացել, եւ մենք շարունակենք եթերը։ Ես ասեմ, սիրելիները, սա աստղաբանական վերլուծության համար ես նշեցի ժամը, ընդհանրապես այնքան էլ կարևոր չէ, թե երբ դուք կատարեք այս բոլոր արարողությունները, 3 օրերի ընթացքում դուք դա կարող եք հանգիստ անել, ոչ մի խնդիր չկա, որովհետև այդ ուժը, այս օրվա ուժը բակն հզոր էներգետիկական այսպես պոտենցիալ ունի, այս օրը եւ արեգակը մուտք է գործում խույ, դա ամբողջ զոդիակ այսպես լուսա վերալիցքավորում է, վերալիցքավորում է, տրամադրում է նոր էներգիա, նոր այսպես պոտենցիալ է ստեղծում, այնպես որ ժամը այստեղ կարևոր չէ այդքան։ Ես այժմ կնայեմ, իհարկե ամեն դեպքում ձեզ կասեմ հստակ, որ ժամին է դա, բայց ամեն դեպքում ես իհարկե ժամին այնքան չէի նայի,
կանչեին այ ժամին չկան որ ես հիմա ասեմ երկան Այո, 16:35, դուք ճիշտ եք, դուք այստեղ սկսվում է դա Գերմանիայի համար։ Այժմ շարունակենք իհարկե մեր եթերը եւ անդրադառնանք այն թեմային, որ անհրաժեշտ է իհարկե նաեւ նպատակների կարելի է կատարել այնպիսի արարողություններ, որոնք ուղղված են նպատակների իրականացմանը, սիրելի բարեկ, եւ ձեր երազանքների իրականացմանը։ Նաեւ գիտեք, որ մեծ բարերար Յուպիտերը գտնվում է այժմ ձկներում, եւ դա անպայման նպաստելու է այդ ձեր արածի ռեալիզացիան, ձեր նպատակների ռեալիզացիան։ Դուք կարող եք, սիրելի բարեկամներ, նաև պատվիրել թալիսմաններ, որոնք միտված են ձեր երազանքների իրականացմանը։ Ահա այս թալիսմանը երազանքների իրականացման հետ կապված, դուք կարող եք պատվիրել այս ընթացքում։ Հատուկ թալիսմանը։ Եվ նաև ֆինանսական հաջողության համար այս թալիսմանը, սա ֆինանսական հաջողության ամենապահանջված թալիսմաններից է, որ առաջացնում է նոր հնարավորություններ գումար աշխատելու, նաև բացում է ձեր ճանապարհները, եւ այդ կապակցությամբ, որ այսօր այդպիսի գեղեցիկ տոն է, որ այսօր գարնանային գիշերահավասարն է, ես այս թալիսման, այս տեսակների համար կգործեն զեղչեր մինչև մարտի վերջ, սիրելիներս։ Լավ, անցնենք մեկ հարցել պատասխանեմ եւ անցնենք մեր բուն թեմային։ Կասեք, ինչիա որ խոյը միշտ զոհաբերվող գարան պարագայում հայտնվում։ Դե դա պարտադիր չէ, որ բոլոր խոյերը այդպես զոհաբերվող չեն, սիրելիներս, դա իհարկե կախված է ձեր անհատական հորոսկոպից, այն ինչ որ տրված է ձեր պոտենցիալով, ձեր աստղաբանական քարտեզով, հենց դա էլ իրագործում է, հենց դա էլ ռեալիզացվում է, այնպես որ խոյեր կան, որ շատ բավական էգոիստ, այսպես իրանց ուզածով, իրանց դա տարբեր, դա կախված իհարկե մարդկանց հոգու որակից, հոգու տեսակից, մարդ թուց է կախված, սիրելի բարեկամներ, այդպես չի կարելի ասել, որ բոլոր խոյերը զոհաբերվող են կամ բոլոր սենց առյուսները միշտ իշխանավոր են, դա ընդհանուր հնարավոր է բնորոշ լինի որոշ աստղակերպի, որոշ ներկայացուցիչներին։ Դե այժմ ասնենք խոյին, հա, որտեվ մեր թեման այսօր հենց ոչ թե ընդհանուր կանխատեսումն է բոլոր աստղակերպի նշանների համար, այդ բոլոր կանխատեսումները կենդանակերպի 12 նշանների համար, սիրելիներս, դու կարող եք նայել, դիտել աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ այդ YouTube-յան ալիքում։ Ահա այդ ալիքը, հիմա ես հղումը ձեզ կներկայացնեմ, հա, եւ դուք այնտեղ վիդեոներ կան, արդեն բավականին ես վիդեոներ եմ տեղադրել, որտեղ մանրամասնորեն ես ներկայացնում եմ կանխատեսումները բոլոր ենթանակերպի նշանների համար, եթե չեք տեսել, այժմ ես հղումը կներկայացնեմ եւ դուք բոլորը կարող եք իհարկե բոլորը կարող եք
Զեղչերի մասին, սիրելի բարեկամներ, եթերից հետո ես անպայման ձեզ կտեղեկացնեմ, այժմ անցնենք խոյի մասին, դե խոյ աստղակերպը գիտեք, որ առաջին աստղակերպն է կենդանակերպի, և մենք գիտենք, որ խոյ նաև հրեղեն աստղակերպն է, խոյ առաջի հրեղեն աստղակերպն է, նախաձեռնող, ակտիվ, այսպես շատ կամակոր, իրավասացի, այսպեսի. Լավություն են անում, շատ ուր, սիրելի խոյեր, այսօր իհարկե եթերը ձեզ են նվիրված, բայց եկեք մի քիչ խոյի մասին, այսպես աստղաբանորեն, հա, խոսանք, մտածենք. Ընդհանրապես կրակի նշանները, ինչ խոսք, նրանք իմպուլսիվ են, նրանք այսպես տրվող, ավելի շատ տվող են, ավելի շատ էներգետիկան ճառագում են, հա, դա նորմալ է կրակի նշանների համար, ավելի շատ նախաձեռնող են, կրակի նշանը այդպիսին հենց պետք է լինի, սիրելիներ. Եվ խոյը ինչ է իրենից դեր, խոյը ղեկավարում է Մարս մոլորակը, գիտեք, որ Մարսը, և նախաձեռնող մոլորակ է, և ակտիվության մոլորակ է, և նախահարցակ ու լինելու մոլորակն է, և այսպես բուրըն աճի մոլորակն է, բուրըն էքսպանսիայի մոլորակն է Մարս, և ինքը հենց այդ աղեղը, նետ ավելի շատ աղեղ է, աղեղնավորնը նետը Մարսի, դա իհարկե դրա մասին է խոսում. Ղեկավարում է խոյը Մարսը. Խոյը, խոյ աստղակերպում գիտեք, որ իր փառավորման և բարձրունքին է հասնում արեգակը, հենց այդ պատճառով էլ հատկապես խոյ աստղակերպը նշանավորվում այդ բոլոր կարևորագույն տոներով, իրադարձություններով, քրիստոնեական ավանդության մեջ նաև զատիկը, գիտեք, մեծ պահքը ավարտվում է, և մեծ զատիկը հենց այդ ժամանակ է, դա պատահական չէ, որովհետև դա խորհրդանշում է հենց արեգակի հաղթանակ այդ մթի չար ուժերի նկատմամբ, քանի որ արեգակը փառավորվում է խոյ աստղակերպի 19-րդ աստիճանում, և դա մոտավորապես այսպես ապրիլի 7-ից 9 ընկած ժամանակահատվածն է, որը հատկապես հզոր այսպես արեգակնային սոլար էներգիայի ներգրավվածությունն է առաջացնում ամբողջ աշխարհով մեկ, և դա իհարկե մեզ հույս է ներշնչում, որ այդ ժամանակ արդեն մի փոքր կմեղմանեն այդ բոլոր այժմ առկա հակամարտությունները և պատերազմները, լարված այդ իրավիճակները պատերազմական կթեթևանան մի փոքր. Ինչ վերաբերվում է, հա, խոյ աստղակերպում անկում է ապրում, իհարկե Սատուրնը, վտարվում է, անկում է ապրում Սատուրնը, քանի որ Սատուրն, չարաբաստիկ Սատուրն մոլորակը ինքը իհարկե իշխում է կշերքում, և խոյ աստղակերպում նա խոյի 21 աստիճանում արդեն Սատուրնը, Սատուրնի ամենա նվազ, ամենա ցածր, այսպես ուժերն են, դրանք շատ ցածր է Սատուրն էներգետիկան այնտեղ. Ինչ վերաբերվում է Վեներային, գիտեք, որ քանի որ խոյն իշխում է Մարսը, ակտիվ, այսպես նախահարցակ Մարս մոլորակը, ապա Վեներան խոյ աստղակերպում իհարկե շատ թույլ է իրեն զգում, վատ է իրեն զգում, նվաստ է իրեն զգում, և այդ պատճառով էլ իհարկե խոյերը անհամբեր են, որովհետև այստեղ Վեներան թույլ է, Մարս ուժեղ, Մարսը առաջացնում է ակտիվություն, նախահարցակություն, գործողություն, շատ դեպքերում նրանք մի քիչ առանց մտածելու ինչ-որ քայլեր կատարելու հակված են, հատկապես նրանք բոլորը կրակի նշանների հետ կապված։ Խոյը առանցքային,
նշանը, կարդինալ նշանը աստղաբանության մեջ համարվում, եւ աստղաբանը այդ բոլոր 4 կարևոր կետերի շրջադարձային խոյը, քան որ գաննեն գիշերը հավասարի նշանը, նա կարդինալ նշանը համարվում։ Դե կարդինալ նշանները, բոլոր կարդինալ նշանները, առանցքային նշանները ուղված են դեպի ապագա, սիրելի բարեկամ, այսինքն այն բոլոր իրադարձությունները, որոնք կտեղի կունենան այս տար, հատկապես այս 12 առաջի օրերի ընթացքում, նրանք կբնութագրեն այս տարվա ընթացքում տեղի ունեցող իրադարձիք, դուք կարող եք հետևել և կհամոզվեք դրանում։ Լավ, դե այժմ հիմա մենք չենք կարող ամբողջ տարվա կանխատեսումը խոյի համար տալ, որովհետև մեր նպատակն է տալ ավելի շատ աստղաբանական նոր տարվա բնութագիրը, մենք դրա համար ենք հավաքվել այսօր, և այդ իսկ պատճառով նայելով այս քարտեզին, արևի արեգակի խոյ մուտք գործելու քարտեզին, այստեղ մենք տեսնում ենք իհարկե արդեն արևը մայր է մտնում այդ ժամանակ, երբ որ խոյը, արեգակը մտնում է խոյ, դա իմ կարծիքով մի փոքր թուլացնում է խոյի հզորությունը, ուժը, որովհետև իհարկե ավելի լավ կլիներ, եթե արեգակը ծագեր, դա արեգակի նշան է, իսկ արեգակը առավելապես հզոր է այսպես օրվա սկզբում, երբ նա նոր է ծագում, առաջի լույսը, այդ ճառագայթները սփռում է երկրի վրա, և դա արեգակի ամենահզոր պահերն են համարվում, հա, և մինչև կեսօրը, գիտեք։ Բայց արդեն իհարկե երեկո է լինելու, և մենք տեսնում ենք այստեղ ծագող կշերքը, կշերք աստղագետն է ստեղության ծագում, որը այդքան էլ իհարկե համահունչ չէ, այսպես բարեհունչ չէ այս բարդ իրավիճակում, մի կողմից դա բարենպաստ է, որովհետև կշերքը դա, եթե խոյը դա պատերազմի նշան է, կշերքը դա խաղաղության, ներդաշնակության և դիվանագիտական ինչ-որ լուծումների շրջան է, կոմպրոմիսների նշան է դա ստեղության։ Մի կողմից լավ է այդ տեսանկյունից, բայց մյուս կողմից մենք տեսնում ենք նաև լուսինը, որը գրեթե մի աժամանակ արեգակի հետ, հա, մուտք է գործում այսպես այդ կարիճ աստղակերպը, գրեթե միաժամանակ, նույն գրեթե միաժամանակ ասելով, մոտ երևի մի 20 րոպե անց, հա, ցոր, մոտ 10-15 րոպե անց, ինքը մուտք է գործում այսպես այդ կարիճը, դե կարիճը գիտեք, որ ևս ռազմական նշան է, շատ ակտիվ, ռազմական, ռազմատենչ նշան է կարիճը, որովհետև կարիճը ևս ղեկավարում է Մարսը, Մարս մոլորակը, և այստեղ իհարկե տեսնում ենք, և արեգակն է գտնվում, հասկանում ես, խոյ մեջ է մտնում, և Մարսը, լուսինը մտնում է կարիճի մեջ, այստեղ նշան, սա իհարկե նշան խորհրդանշում է հենց այդ ռազմական բարդ իրավիճակը, որը տեղի ունենում այս տարի, և նշանակում է, որ սրացումներ դեռ կլինեն ամբողջ տարվա ընթացքում, որովհետև գերհզոր է Մարսը այս ընդհանրապես այս Մարսը և Սատուրնը հատկապես ուժեղ են այս քարտեզում, ես այսպես եմ տեսնում, Սատուրնը, որովհետև Սատուրնը հենց իշխում է ջրհոսում և գտնվում է ջրհոսում, և Մարսը, որովհետև Մարսը իշխում է և արեգակին, և լուսնին, իսկ Սատուրնը իշխում է Վեներային, որը ղեկավարում է այս քարտեզը, տարվա այս մուտացիայի քարտեզը, սա մուտացիայի կոչվում, և սա ինչ է նշանակում, որ իհարկե բարդությունները մշտապես շարունակվելու են այս տարի, հատկապես դա վերաբերվում է ֆինանսական, այս շուկաների հետ կապված, գների հետ, ինֆլյացիա, և այլ շատ մեծ այսպես թափ է առնելու հատկապես ապրիլ ամսին, այս բոլոր երևույթները, որոնք հիմա նոր դեռ այսպես կամաց-կամաց զարգանում են, նրանք մեծ թափ են առնելու հենց
aprilie ամսին, երբ որ նամանավանդ, երբ որ արեգակը միանա ուրանի հետ, հատկապես այդ ժամանակ, իհարկե շատ անսպասելի ճգնաժամային երևույթներ կլինեն մեզ մոտ։ Միաժամանակ լուսինը տեսնում ենք, որ մտնելով կարիճ աստղակերպ, ինքը առաջանում է դեպի այս հարավային հանգույցը, որ իհարկե վատ նշան է, սա նշան է, որ իհարկե տուժելու է ժողովուրդը նորից կրկին անգամ, և զոհեր կլինեն նոր, և ավերածություններ կլինեն նոր, և այլն, այսինքն բավականին բարդ է տարին։ Այն ու ամենայնիվ մի քիչ հույս է ներշնչում, որ Սատուրնը, Վեներան և Մարս էստեղ 5-րդ տանն են, 5-րդ տունը դա սիրո տունն է, երեխաների տունն է, մի քիչ իրանց իհարկե այդ չար էներգետիկան ճիշտ է նաև անդրադառնալու է, դե բնականաբար տուժում են նաև երեխաներ այս վիճակից շատ կտուժեն, բայց այնուամենայնիվ կմեղմանա այդ մորակների զայրույթ, այսպես ասած։ Պլուտոնը հայտնվում է 4-րդ տանը, 4-րդ տունը դա հայրենիքն է և իր սահմանները։ Պլուտոնը հայտնվելով 4-րդ տանը ավերում է հենց տարածքային ամբողջականությունը երկրի, նպաստում է լարված հակամարտությունների սրացման, այսինքն ինչ վերաբերվում է հենց այդ սահմաններին, այդ ամբողջականության, այդ պետությունների ուրեմն բնականաբար երաշխավորություն չկա, որ դա կպահպանվի, ոչ մի երաշխավորություն, ուտեղ Պլուտոնը չգտնվելով 4-րդ տանը նա շարունակում է ավիրել այնտեղ ամեն ինչ։ 6-րդ տունն էլ է հետաքրքիր, սիրելի բարեկամ, ընդհանրապես 6-րդ տունը դա աշխատանքի տունն է, նաև հիվանդություն, պարտավորությունների տունն է, նաև հիվանդությունների տունն է, ես ենթադրում եմ, որ այս հիվանդությունը, այս համավարակային հիվանդությունը կպահպանվի, բայց առավելագույն իհարկե այս տարվա ընթացքում տուժելու են երեխաներ այդ հիվանդության պատճառով, այս վարակների պատճառով, և պարտավորությունների աշխատանքի հետ կապված, իհարկե այդ պարտավորությունները կարող խախտվեն, կարող է չպահպանվեն, այստեղ Նեպտունն է, մի քիչ իլյուզիաներ է ստեղծում, պարտավորությունների պայմանագրերի մասին է նաև հնարավոր խոսակցությունը, մի փոքր իհարկե այս տարի բավականին բարդ է և բավականին լարված իրավիճակ է, ամբողջ տարվա ընթացքում մեր մոտ ձևավորվում։ Դե գիտեք, որ արեգակը հիմա մի փոքր անդրադառնանք, նաև սիրելի բարեկամներ, Խոյի ընթացքում, Խոյի այդ 30 աստիճանները, չէ որ դրանք տարբեր հատկություններ ունեն և տարբեր հարաբերություններ է կազմում արեգակը մոլրակների հետ, առաջանալով Խոյի աստղակերպով։ Դե այստեղ պետք է ասել, որ ընդհանուր առմամբ դրական հարաբերակցություններ է կազմվում, իհարկե նաև Խոյի հետ այսպես էներգետիկան ավելի շատ դուք կզգաք այն ժամանակ, երբ որ խելքի կապի և տրամաբանության մորակ Մերկուրին մուտ գործի Խոյ, դա կլինի արդեն մարտի 27-ին, սիրելիներս, և ահա այդ ժամանակվանից իհարկե մենք ավելի հստակ կզգանք այդ Խոյ աստղակերպի այսպես ազդեցությունը մեր վրա։ Այո, ամսի 27-ին, արդեն այդ ժամանակ, սիրելի բարեկամներ, նաև լուսինն է մուտ գործում այսպես ջրհոս և լավ հարաբերություն է ստեղծում արեգակի հետ։ 27-ը և 28-ը շատ այսպես լարված և շատ կարևոր իրադարձություններ են սպասվում, որտև լուսինը միանում է նաև այս ջրհոսային երյակին, այսինքն Սատուրն, Մարս և Վեներա, նրանք միանում են, գիտեք, Խոյում, ջրհոսում, և սա կարևոր շրջադարձային կետ կլինի ամեն դեպքում այս ընթացիկ իրադարձությունների մեջ։
Գիտեք, սիրելի բարեկամներ, որ Հայաստանի համար խոյը ևս շատ կարևոր է, որոշ հին հեղինակներ Հայաստանը ևս կապում են խոյ աստղակերպի հետ։ Եվ բացի դա, պետք է ասել, որ Հայաստանի Հանրապետության նատալ քարտեզի, այսինքն այդ անկախության ստեղծման քարտեզի մարս մոլորակը, սիրելի բարեկամներ, գտնվում է կշերքում, իսկ քանի որ կշերքում է գտնվում, նա դիմակայում է խոյին, այսինքն կշերքի 13 աստիճանում է գտնվում Հայաստանի Հանրապետության մարսը, որը խորհրդանշում է տվյալ պետության բանակը, սիրելիներ, զինված ուժերը, հա, դա մարս մոլորակն է։ Եվ ահա մենք պետք է դիտարկենք այստեղ, թե երբ է արեգակը դիմակայելու Հայաստանի Հանրապետության մարսին, որ հասկանանք, թե ինչ իրադարձություն է սպասվում, ինչպեսի, դե իհարկե լարված բարդ զարգացումներ պետք է լինի, նորից հնարավոր է այդ թշնամական առաջխաղացումը, որովհետև միշտ սիրում են օգտվել այդ հանգամանքից, երբ որ արեգակը այսպես խոյ աստղակերպում է և դիմակայում է մարս մոլորակին, գիտեք, որ ապրիլյան այդ պատերազմը հենց այդ ժամանակ է տեղի ունեցել, երբ արեգակը դիմակայում էր Հայաստանի Հանրապետության մարսին, կշերք աստղակերպում։ Սա շատ հետաքրքիր փաստ է, և տեսնում եք, որ հետաքրքրականն այն է, որ հենց ապրիլի 1-ին 22 թվի մենք ունենք, տեղի ունին այդ նորալուսին, հա, խոյ աստղակերպում առաջին, որը ևս աստղաբանները հաշվի են առնում այդ նորալուսինը, որովհետև դա ևս կանխատեսական հզոր մեխանիզմներ է տալիս մեզ, և այստեղ 11-րդ աստիճանում խոյի տեղի ունենում, և սկսվում է Հայաստանի Հանրապետության մարս մոլորակի զինված ուժերի հետ դիմակայությունը, սա իհարկե լարվածություն կառաջացնի, նա մնավանդ այն ֆոնին, երբ Սատուրնը միանում է մարսին, այսինքն երկու չարերը կմիանան, և դա հատկապես նաև շատ ողբերգական կլինի Ուկրաինայի համար, որովհետև Ուկրաինայի անկախության քարտեզում հենց մոտ 20-21 աստիճանում ջրհոսի գտնվում է Ուկրաինայի լուսինը, որը որ հենց ազգաբնակչության խորհրդանիշն է, հա, և իհարկե մեծ զոհեր, մեծ ավերածնա լուսինը նաև երկրի տարածքի հետ է կապված, և տարածքային ամբողջականության հետ է կապված, և ահա երբ որ այդ երկու չարերը կմոտենան լուսնին, իհարկե մենք ունենանք շատ մեծ խնդիրներ նաև Ուկրաինայի հետ կապված, այդ պիկին կհասնի, և այդ հակամարտությունը ևս մեր համար ևս այդքան էլ բարենպաստ չէ, որովհետև արեգակը դիմակայում է Հայաստանի Հանրապետության մարս մոլորակին, զինված ուժերի մեջ սկսում է խնդիրներ առաջանալու։ Դե դա 16 թվից մենք գիտենք, որ հենց այդ ժամանակ չորսօրյա պատերազմը չէ տեղի ունեցավ, դա պատահական չէր, որ հենց այդ ժամանակ էր։ Այնուհետև, իհարկե առաջանալով շատ հետաքրքիր նորալուսինը, ես իհարկե կանդրադառնամ այդ ժամանակ արդեն ապրիլի 1-ի այդ նորալուսնին, իսկ հիմա շարունակելով ասեմ, որ նաև աստիճանաբար այս ճգնաժամը իհարկե կսկսի մեղմանալ իհարկե ապրիլի 4-ից հետո, որովհետև այդ ժամանակ Սիրո և Գեղեցկության մոլորակ Վեներան կփոխադրվի ձկներ, սիրելի բարեկամներ, ձկները դա նրա փառավորման հզորության տեղն է, այսինքն նա կհզորանա և այդ չարերին մի քիչ նրանց ազդեցությունը կնսեմանա, այսինքն Սատուրնի մարսի ազդեցությունը, որովհետև միաժամանակ նրանք միանում են ջրհոսում հենց այդ Ուկրաինայի լուսնի վրա։ Իհարկե Վեներայի տեղափոխությունը ձկներ կմեղմացնի իրավիճակը։
Եվ այդ ժամանակվանից ի վեր, սիրելի բարեկամներ, գիտեք, որ մենք պատրաստում ենք նաև Վեներայի թալիսմանը, Քանի որ Վեներան արդեն մոտ կգործի իր փառավորման վայրը, Վեներայի թալիսմանի մասին ես մանրամասն կներկայացնեմ, այնուհետև պարզապես այստեղ ժամանակը քիչ է, եւ այն ֆոնին, երբ որ նաեւ ոչ միայն Վեներան մուտք է գործում իր փառավորման դեպ, այսինքն ձկները, այլ նաեւ Յուպիտերն ու Նեպտունը միանում են ձկներում, հիանալի դիրքում, սա շատ իհարկե կնպաստի ձեր երազանքների, իրական ընդհանրապես շատ լավ ժամանակահատված այս երազանքների իրականացման համար, այդ թալիսմանների ամեն տեսակ այդ պատրաստման համար, հա՞։ Լավ, բարենպաստ օրեր են, բարենպաստ պիրիոդներ են, այսպես այսպիսի թալիսմաններ ստեղծելու համար։ Եվ ահա Արեգակը առաջ խաղանալով խոյ աստղակերպով, նա աստիճանաբար մոտենում է իր փառավորման կետին։ Փառավորման կետը տեղի կունենա Արեգակի, իհարկե դա խոյի 19 աստիճանն է, որը տեղի կունենա ապրիլի 9-ին, հա, ապրիլի 9-ին, ուղիղ Արեգակը կթագադրվի իր այսպես էգզալտացիայի բարձրագույն կետին, կհասնի զորություն Արեգակի։ Այդ ժամանակ իհարկե արդեն այդ երկու չարերը իրարից կսկսեն հեռանալ, որը շատ կարևոր հանգամանք է, բարենպաստ անպայման պետք է օգտագործվի այդ ժամանակահատվածը, ինչ որ նոր բանակցությունների, նոր պայմանավորվածություններ ձեռք բերելու համար։ Ահա, եւ այդ ժամանակ իհարկե երբ հառավորվում է Արեգակը, սիրելի բարեկամներ, հին աստղամոգերը պատրաստում են Արեգակի թալիսման։ Դա ինչի համար է, դա ձեր անհատական ուժի, էներգիայի շատացման, փառքի, չգիտեմ, առաջ խաղացման, բիզնեսի զարգացման, նաև եթե դուք ղեկավարում եք ինչ-որ այսպես գործ, ձեր սեփական անհատական գործը ունեք եւ դուք ուզում եք, որ արագ առաջ գնան ձեր գործերը բոլոր, ապա Արեգակը շատ, Արեգակի թալիսմանը շատ ձեզ օգտակար կլինի եւ շատ նպաստավոր կլինի, որ դուք ունենաք այդ թալիսմանը։ Դա արդեն ապրիլի, ես կարծում եմ ապրիլի 10-ին մենք պատրաստենք, որովհետեւ ապրիլի 10-ը դա կիրակի օր է, կիրակի օրը, կիրակի եւ Արեգակի ժամին, իհարկե մենք դա կպատրաստենք անպայման, սա պետք է հիշեք եւ չմոռանաք, այդ ժամանակ պատրաստվում է նաեւ Արեգակի մատանին։ Սիրելի բարեկամներ, Արեգակ լուսատուի մատը մատն է եւ այստեղ գտնվում է Ապոլոնի բլուրը։ Ապոլոնի բլուրին, եթե դուք ունեք բազմաթիվ գծեր, այսպես ուրեմն բնությունը ձեզ օժտել է տաղանդներով, օրինակ երաշտիների մոտ այլ գծեր են, ասենք նկարիչների մոտ այս բլրի վրա, այս մատնեմատի տակի բլուրն է, սիրելի բարեկամներ, այստեղ։ Եվ այնտեղ տարբեր նշաններ կարող լինել, դա նշանակում է ձեր տաղանդները առկա են, բայց երբ որ շատ են գծերը լինում այնտեղ, նրանք ավա շատ լինեն այդ տաղանդները, այդ ընդունակությունները, և դա նշանակում է, որ դուք նախ պետք է շատ ուժեր ծախսեք դրանք ռեալիզացնելու համար, և երկրորդը նշանակում է, որ ավելի մեծ տարիքում դուք կհասնեք այսպես ձեր փառքի բարձրունքին, ձեր փառքի, ձեր մեծությանը, ձեր փառքի բարձրունքներին։ Մի փոքր հեսա ես կխոսեմ նաև տարիքների մասին Արեգակի, հա, ես կխոսեմ նաև Արեգակի տարիքների մասին։
Իսկ շարունակելով իր ընթացքը խոյ աստղակերպով, իհարկե Արեգակը արդեն կազմելու է երանկյունիներ, վեցանկյունիներ, կներեք, վեցանկյուն դրական ասպեկտներ, շատ այդպես դրական հաճելի ասպեկտներ են, հատկապես Սատուրնի և Մարսի հետ։ Սատուրնի եւ Մարսի հետ։ Նու դա կսկսի արդեն ապրիլի 10-ից հետո, պիկին կհասնի իհարկե արդեն ամսի 12-ին նաև հստակ քարավանը վեցանկյուն է կազմում Արեգակը Սատուրն մոլորակի հետ, և այնուհետև նա առաջանալով իհարկե քառակուսի է կազմում մեր մոտ, ուրեմն Պլուտոն մոլորակի հետ և վեցանկյուն Մարսի հետ։ Դե սա արդեն կրկին խոսում է նրա մասին, որ չնայած այն բոլոր ջանքերի, որ գործադրվեն խաղաղության համար, այնուամենայնիվ լիարժեք խաղաղություն տեղի չի ունենում, չի լինում տեղի խաղաղություն, որտեվ ի վերջո Պլուտոնը, այդ ավերիչ մոլորակը, այդ կործանիչ մոլորակը, մահվան մոլորակը, սպառնալիքի մոլորակը, միշտ է Պլուտոն այդ շանտաժն է, էլի այդ նա գտնվում է ուրեմն այդ եղջյուրի վերջին աստիճաններում, իսկ դուք գիտեք, որ այդ եղջյուրի վերջին աստիճանները Մարս մոլորակի փառավորման տեղն է, և այդտեղ Պլուտոնը շատ հզոր է, նա այսպես ազատություն է, ձեռքերը ազատվում են, նա սկսում է քանդել, ջարդել, փշել, այսինքն շատ բալա։ Եվ իմիջալոց ասեմ, որ ԱՄՆ-ի անկախության քարտեզում, սիրելի բարեկամները, հուլիսի 4-ին 1776 թվականին, գիտեք, այդ անկախության հռչակագիրը երբ ընդունվեց ԱՄՆ-ի, ահա այդ ժամանակ ևս Պլուտոնը գտնվում էր այդ աստիճաններում, այդ 27-28 աստիճանում, այդ եղջյուրի, այդ դերևս դրանով է բացատրվում այդ պետության այդքան այսպես ագրեսիվ բնույթը, հա, որը ամբողջ աշխարհով մեկ այդ խաթարում է խաղաղությունը, հա, և մի անգամ հանգեցրեց իհարկե նաև այդ միջուկային ճգնաժամի առջև կանգնեց, այդ Կարիբյան ճգնաժամը, որտեղ ունեցավ Սև շաբաթը հոկտեմբերի 27-ին 1962 թվականի, և դա մի թիզեր մնում, որ աշխարհը լրիվ կործանվեր։ Հիմա մենք նախազգուշացնում ենք, որ այս տարի ևս ցավոք այդ վտանգը առկա է։ Да, когда наступят спокойные дни в Армении? Ну, в ближайшее время вряд ли будет спокойно в Армении и в мире в целом. Ահա, այստեղ մենք տեսնում ենք, որ Արեգակը ճիշտ քարակուսի կկազմի, հստակը ճշգրիտ քարակուսի կկազմի, ուրեմն Պլուտոն մոլորակի հետ, արդեն ապրիլի 17 ապրիլյան լիալուսնի ժամանակ, սիրելի բարեկամներ, ահա այդ լիալուսինը տեղ կունենա ապրիլի 16-ին, և արդեն համարյա թե գրեթե ճշգրիտ քառակուսի է տալիս, ուրեմն այդ արև, լուսին և Պլուտոն, սա շատ վտանգավոր կոնֆիգուրացիա աստղաբանական, շատ լարվածության աջետեղ ունենալու նորից, այսինքն այսպես փոփոխական հանդարտությամբ է, մեկ խաղաղվում է, բոլոր ջանքերը գործադրվում են, որ խաղաղություն ստեղծվի ամեն տեղ, որ խաղաղության աղավն ինչ-սենս թռնի, բայց չի ստացվում, որովհետև այդ Պլուտոնը այն ամենայնիվ շարունակում է խառնակել ամեն տեղ։ Սիրելի գանե ձեռնազննության վերաբերյալ ալիքը, մենք
որոշեցինք, որ այդ դա այդպիսի վիդեոներ կտեղադրվեն աստրոմագիա եւ թալիսմաններ ալիքի շրջանակներում, որովհետեւ դե բավականին այսպես բարդություն է ներկայացնում այդքան ալիքներ այսպես ստեղծել, լսարան հավաքել եւ այսպես դա ժամանակ է պահանջում, բայց շուտով կլինի աստրոմագիա եւ թալիսմաններ ալիքի մեկ ամյակը կնշենք, սիրելիներս, գիտեք, որ ես բացել եմ այդ ալիքը անցած տարի, մարտի 29-ին, եւ մենք այդ ժամանակ կնշենք, եւ այդ դրա հետ կապված, այդ կապակցությամբ անպայման նաեւ ռոմանտիա հետ կապված, ձնազնության հետ կապված, ես հույսով եմ մի քիչ եղանակը, մի քիչ կկարգավորվի, որ այսքան տխուր չի լինի, եւ մի խոսքով, բավականին բարդ կերպով է ավարտվում խոյը մեր մոտ, այսինքն ավարտում են նախ լիալուսնով, եւ այդ լիալուսինը այն էլ պլուտոնի հետ այսքան լարված քառակուսիներ է կազմելու, եւ ահա մինչեւ երբ է տևում խոյը, այս էլ ներկայացնեմ ձեզ սիրելիներս, խոյը մեր մոտ կավարտվի այս տարի ապրիլի 20-ին, սիրելի բարեկամներ, ապրիլի 20-ին առավոտյան արդեն խոյը ցուլը կսկսի, եւ ցուլ աստղակերպը իհարկե այստեղ եւս այդ լարվածությունը, հատկապես տնտեսական արդեն այդ երևույթն այդ հետևանքները այս եւ պատժամիջոցների եւ այդ բոլոր ռազմական գործողությունները շատ զգացնել կտան, որովհետեւ արեգակը մոտենա ուրանին կմիանա, եւ հետո քարակուսի կկազմի Սատուրն ուրակի հետ, եւ սա շատ իհարկե լարված իրավիճակ կառաջացնի ամբողջ աշխարհում, ցուլը նա ֆիքսված նշան է, նա պահպանողական նշան է, ֆիքսված, այսինքն ավելի կֆիքսվի այս բոլորի հետևանքները, ավելի կընդգծվի այդ բոլոր բացականը, որը տեղի ունեցել այս ամիսների ընթացքում, սա է վտանգը, ցլի։ Ցուլը չի սիրում անկայունություն, ցուլը սիրում է կայուն, այսպես իր համար զարգանա։ Եվ ինչ, սիրելի բարեկամներ, ինչ վերաբերվում է համաստեղությունների կանխատեսումներին, բոլորի համար կան շատ մանրամասն, ես ներկայացրել եմ աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ այդ ալիքում տեղադրված են երկու վիդեոներ իրար հետևից, որտեղ դու կարող եք այս ընթացքի համար բոլոր համաստեղությունների համար կանխատեսումները կան, կարող եք ծանոթանալ, բազմապես այստեղ մեր մոտ եթերը նվիրված է խոյ աստղակերպին, խոյ աստղակերպով արեգակի շարժին և նոր աստղաբանական տարվա վերլուծությանը, սրա մասին այս եթերը։ Եվ ահա, շարունակելով, ես պետք է ասեմ հետևյալը, սիրելի բարեկամներ, որ իհարկե դեռ եւս այսպես շատ լարվածություններ, շատ այսպես, մենք գիտենք, որ կոնկրետ Հայաստանի համար, Հայաստանի Հանրապետության համար հատկապես անբարենպաստ է, հատկապես անբարենպաստ է, սիրելիներս, իհարկե Մարս մոլորակի առկայությունը խոյ աստղակերպում, դուք գիտեք, որ այդ երկու պատերազմները, Մարսի առկայությունը հատկապես այդ եղջյուրում եւ Մարսի առկայությունը խոյ աստղակերպում շատ անբարենպաստ է մեր երկրի համար։ Եվ ահա այս, այսինքն եւ ապրիլյան պատերազմը, եւ այդ խայտառակ այդ ծանր պատերազմը 20 թվականի, դա բոլորը այդ դիրքերի ժամանակ է տեղ ունեցել։ Եվ ահա մենք պետք է դիտարկենք, երբ Մարս մոլորակը մուտք կգործի խոյ, հա, դա տեղի կունենա մայիսին, սիրելի բարեկամներ, դու գիտեք, որ մայիսի 11-ին արդեն Յուպիտեր մոլորակը, բարերար Յուպիտեր մոլորակը մուտք է գործում խոյ, խոյերի համար այս տարին շատ ֆանտաստիկ հաջող տարի է լինելու, սկսվելու է մեծ հաջողություններ հենց այդ մայիսի 11-ին,
Բայց միաժամանակ պետք է ասել, որ նաև Մարս մոլորակն է մոտ գործում խոյ, ոչ միայն Յուպիտեր մոլորակը, այսինքն մենք տեսնում ենք, որ սա արդեն Մարս մոլորակը մայիսի վերջում արդեն, իհարկե Յուպիտերից հետո, ինքը արդեն մուտք է գործում խոյ։ Եվ դա տեղի կունենա մայիսի 25-ին, սիրելի բարեկամներ, ահա, մայիսի 25-ին Մարսը մուտք է գործում խոյ, միաժամանակ էստեղ հավաքվում է, բավական մոլորակներ են հավաքվում խոյ աստղակերպում, ինչ ասեմ, էստեղ Յուպիտերը, Մարսը, Վեներան, Լուսինը, բոլորը խոյում են, դե խոյերին, ինչ ասեմ, խոյերին մեծ փոփոխություններ են սպասում այս ամսում, եթե դուք ինչ-որ նոր գործ եք նախատեսել, նոր ծրագրեր եք նախատեսել, նոր այսպես անձնական կյանքը կակտիվանա նաև մայիս ամսին, պետք է դա ի նկատի ունենա։ Հա, բայց Մարս ընդհանրապես խոյ, ինքը ագրեսիվ նշան է, ինքը պատերազմական, ռազմական նշան, պատերազմական նշան, ռազմական, պատերազմական, եւ դա արդեն շատ իհարկե վտանգավոր է նաեւ մեր երկրի համար, այդ սահմանների համար, Արցախի համար, ընդհանրապես բավականին բարդ դրություն է ստեղծվում մայիսի 25-ից հետո։ Դե դու գիտեք, որ դրան կնախորդի իհարկե խավարումների միջանցքը, այդ առաջի խավարումը տեղի կունենա մայիսի 1-ի գիշերը Երևանի ժամանակով, իսկ ամբողջական լուսնային խավարումը տեղի կունենա արդեն մայիսի 16-ին։ Ուրեմն սա պետք է հիշենք, որ այդ ընթացքում նաև այդ խավարումները կլինեն, այդ լարվածությունը կլինի, եւ մայիսի վերջը բավականին բարդ է լինելու։ Իհարկե Մարս մոլորակը այս անգամ այդքան երկար չի մնա խոյ աստղակերպում, ինչպես որ 20 թվին, այնպես որ ես համարում եմ, որ այդքան լայնամասշտաբ չի, ռազմական գործողություններ չի լինի, բայց շատ մեծ վտանգներ կլինեն մայիսի վերջում հատկապես, ու պետք է ասել, որ այս անգամ Մարս մոլորակը 7 ամիս, այս տարի ընդհանրապես շուրջ 7 ամիս նա մնալու է այդ երկորակներում, հա, երկորակները պետք է զգուշանան, որտեղ նա հետընթաց է լինելու, հետընթաց է լինելու, եւ այդ հատկապես այդ նրա շրջադարձի այդ աստիճանը, դա 8-րդ աստիճանն է երկորակի, որը շատ կրիտիկական աստիճան է Ամերիկայի համար, ԱՄՆ-ի համար։ Սրան իհարկե ես առանձին վիդեո կնվիրեմ այդ YouTube-յան ալիքիս, աստղային խորհրդատու Անի Հախվերդյանի հետ այդ YouTube-յան ալիքում առանձին վիդեո կլինի այս ամենուտով, շատ հետաքրքիր է, որ իսկապես այդ ընթացքում, այսինքն աշնան այս տարվա արդեն շատ բարդ իրավիճակ է ստեղծվում, այդ արդեն հակամարտություն արևելքի արևմուտքի հասնելու իր պիկին։ Երկու ամիսներն էլ սիրելի Անգելինա Մելքոնյան վտանգավոր են, եւ ապրիլը, եւ մայիսը, ապրիլը ես բացատրեցի, որ Արեգակը դիմակայում է Հայաստանի Հանրապետության Արեգակ, կներեք, ակտուալ տրանզիտ Արեգակը դիմակայում է Հայաստանի Հանրապետության Մարս մոլորակին, եւ այդ պատճառով վտանգ է ստեղծվում ռազմական ուժերի հետ կապված, թուլություն, չգիտեմ, կարողա ինչ-որ բանակը կթուլան այդ ընթացքում մի խոսքով ավելի, բայց ապրիլը, մայիսը այն տեսակյունից է վտանգավոր, որ արդեն այդ բոլոր մոլորակները լցվելու են, սենց խոյ դիմակայելու են այդ Մարսին, Հայաստանի Հանրապետության, և դա իհարկե շատ ավելի մեծ վտանգ կարող իրենից ներկայացնել, ինչ խոսք, մի խոսքով բավականին բարդ զարգացումներ են, բավականին այսպես լարված տարի է, դե ես զգուշացրել եմ, որ տարին լարված է լինելու հենց սկզբից տարվա, անգամ դեկտեմբերին 21 թվի, դա անակնկալ չէ ձեզ համար, որ շատ բարդ տարի է լինելու։
Mi փոքր ես կուզենայի նաև անդրադառնալ տարիների հետ կապված մորակների, ես շատ եմ սիրում այս թեման, որտեղ ինքը իսկապես շատ բան է, հետաքրքիր թեմա է, ինչ վերաբերվում է մորակների տարիներին, այսինքն մենք կարող ենք նաև այդ կանխատեսումները անել կախված տարիների հետ, այսինքն մարդկային տարիների հետ կապված. Հա, սիրելի Արուս, դուք երկվորյակ եք, վիրահատությունների հետ կապված, դե պետք է գոնես տարվա սկզբին անեք, չէ, սպասեք մինչև մարսը մտնի, երկվորյակ 7 ամիսը տեղ մնա ու մի խոսքով կավիրի ձեզ, չի կարելի այդ ժամանակ, այսինքն նա մինչև գոնե մինչև հուլիս կատարեք ձեր վիրահատությունը, որ եւ նաեւ անպայման հաշվի առեք, որ չլինի հետ ընթաց Մերկուրին. Մերկուրին, դա այլ հետևեք, այդ հակամսությունը, հա, լարվածությունը ԱՄՆ-ի և Ռուսաստանի, նա տարվա երկրորդ կեսին է նախատեսված, ու հատկապես այն ժամանակ, երբ որ այդ Մարսը կհայտնվի հենց այդ 8 աստիճանում երկվորյակին, դա արդեն կրիտիկական աստիճան Ամերիկայի համար, մի շարք պատճառներով, ես եթե հիմա շարունակեմ, մենք մի ժամ էլ եւս պետք է խոսենք, ես անպայման կնվիրեմ դրան առանձին վիդեո, սիրելիներ, եթե ձեզ հետաքրքիր է, շատ ուրախ եմ, որ ձեզ հետաքրքրի, տվիրոք, ինձ էլ շատ շոկային էր իմ համար այս թեման, որ ես սկսեցի ուսումնասիրել, շատ ես էլ մինչև հիմա ես մտածում եմ, ոչ ինչքանով, ինչ լուրջ իրադրություն է, հատկապես Բայդենի համար շատ վատ վիճակ է ստեղծում. Նրա իշխանությունը շատ անկայուն վիճակում է. Որովհետև նաև Մարսը երկու անգամ է այդ կետով անցնելու, հատկապես, այսինքն 7 ամիս շարունակ նա մնալու է երկվորյակներում, որտեղ հետընթաց է լինելու. Իսկ գիտեք, որ ԱՄՆ-ն հենց երկվորյակների տակ է. Չգիտեմ, ինչ եմ մտածում Բայդենը. Մի խոսքով, երևի դա ուղղակի ծրագրավորված այդպես, որ նա պետք է գար ու նա պետք է մոր. Դեռ ցավոք ճիշտ է նա այդ պատերազմը նախատեսված ավելի կարճ ժամանակահատվածի համար, բայց ելնելով այսպիսի դիրքերից մորակային, ցավոք այդ չարերի միություն, հատկապես Ուկրաինայի լուսնի վրա, ես շատ դրա մասին եմ անհանգստանում, որ երբ որ այդ մորակները Սատուրնը եւ Մարսը միանան, մի խոսքով ավելի կբարթանա վիճակը. Ես այժմ կուզենամ խոսել, դե բոլոր մորակներ ունեն իրենց տարիքները, ես հին աստղաբանության սիրելի բարեկամներ, բոլոր մորակներ ունեն իրենց տարիքները, և արեգակի տարիքը, ուրեմն կան փոքրագույն, միջին, մեծ և մեծագույն տարիքներ, ամենամեծ տարիքներ, տեսեք արեգակը ընդհանրապես, որը խոյում հասնում է իր փառավորման, փոքրագույն տարիքը նրա 19 տարեկանն, այսինքն ում արեգակը հզոր է, նա հատկապես կարևոր իր հետ իրադարձություններ 19 տարեկանում են տեղ ունենալու, հա, պետք է դա հաշվի առնել, միջին տարիքը 39.5, դու կարող եք ուղղակի վերհիշել ձեր հետ ինչեր են կատարվել այդ տարիքներում, և կարող եք ստայտեմ հասկանա, թե ձեր արեգակը արդյոք հզոր է, թե ոչ, դա անգամ դա այդպես կարող է աշխատել, հա, և մեծագույն տարիքը, մեծ տարիքը 120 տարեկանը, 120 տարի արեգակը, դա նախատեսված է մարդկային տարիքը, հնուց ի վեր այդպես է, որ պետք է 120 տարի մարդ ապրի, այդպես է, դա արեգակի մեծ տարիքն է, և դե մեծագույն տարիքը դա այդ աստղային, այդ աստղերի հետակապված, դա 1461 տարին է, սա արդեն աստղային, այսպես Սիրիուսի հետ կապված այդ փուլն է, մեծ տարիքներ են, ահա, և փաստորեն տեսեք ինչ հետաքրքիր ձևով, որ մարդը պետք է 120 տարի ապրի իրականում, բայց դե այնպիսի պայմաններ են ստեղծում մարդու համար, այնպիսի
բարդություններ են ստեղծում, վիրուսներ, լաբորատոր պայմաններում ստեղծված ինչ-որ արհեստական վարակներ, որ մարդը որտեղից այդքան ապրի, այլ չի ապրի։ Սիրելի Լուսինեք, ինչ վերաբերվում է կարիչներին, ես խորհուրդ չէի տա հատկապես կարիչներին վիրահատվել, երբ Մարսը դիմակայում է իրենց արեգակին, այսինքն երբ Մարսը կհայտնվի ցուլ աստղակերպում, դե բնականաբար երբ նա հետընթաց է, երբ նա գտնվում է ասենք երկորակում և հետընթաց, ընդհանրապես այդ ժամանակ ոչ մեկին խորհուրդ չի տրվում վիրահատվել, բայց երբ Մարսը կգտնվի ցուլ աստղակերպում, ևս ցանկալի չէ։ Իհարկե այստեղ նաև կախված է վիրահատության բնույթից, այսինքն թե դուք ինչ եք վիրահատում, պետք է հաշվի առնել, դրա համար դա ես նախընտրում եմ անհատական խորհրդատվության միջոցով այդ հարցը լուծել, որտեղ Մարսը կմտնի ցուլ աստղակերպ ամսի 5-ին, հուլիսի 5-ին, մի խոսքով արդեն դուք ևս կարող եք այդ վիրահատությունը անցկացնել, ու ցանկալի է, բոլորին ես ուղղակի խորհուրդ եմ տալիս, տարվա առաջին կեսին, երկրորդ կեսը մի քիչ ավելի բարդ է վիրահատությունների համար, այնպես որ, իսկ եթե դուք ուզում եք անհատապես ձեզ համար իմանալ բարենպաստ, դե լինում են դեպքեր, երբ որ չի կարելի ձգել վիրահատությունը և դա արդեն կյանքի հետ է կապված, այսինքն մարդկային կյանքի հետ, դա արդեն պետք է հաշվարկել անհատապես։ Ինչ վերաբերվում է իշխանափոխության, սիրելի Նայրա, ես խոստացել եմ պարզապես ես անհասկանալի հիվանդության գրիպի պատճառով մի քիչ ձգձգվեց իմ այդ վիճակը գրել, բայց այնուամենայնիվ ես անպայման հուլիսի հետ կապված կարևոր նյութ ունեմ ներկայացնելու ձեզ, եթե ես հիմա սկսեմ պատմել, դա երկու ժամ կտևի, այնպես որ հետևեք աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ ալիքին և անպայման ամեն ինչ կիմանաք։ Շատ հաճելի գին ու հաճելի հաճույքով եմ լսում ձեզ, շատ շնորհակալ եմ։ Սիրելի բարեկամներ, ահա, թույլ տվեք ավարտել այս հետաքրքիր եթերը, այսպես ձմեռային խոյը, ձյունը ոնց որ դադարեց, թե չեմ հասկանում արդեն ինչ է տեղի ունենում պատուանի հետևում, բոլոր աստղակերպի նշանների վերաբերյալ, բոլոր 12-ի ես մշտապես տալիս եմ կանխատեսումներ, սիրելի բարեկամներ, աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ YouTube-յան ալիքում, խնդրում եմ հետևեք այդ ալիքին և այնտեղ դուք ամեն ինչ կիմանաք, ամեն ինչի մասին տեղեկացված կլինեք, ես ուրախ էի նորից ձեզ տեսնել, ես ուրախ էի, որ դուք հետևում եք իմ եթերներին, որ հետաքրում եք աստղաբանության, հետաքրքիր հարցերի եք տալիս աստղաբանության վերաբերյալ, ու թույլ տվեք այժմ ավարտել եթերը, ես մաղթում եմ ձեզ երջանկություն, հաջողություններ, կհանդիպենք, տեսնենք։